գործը ասվասարքել են շիլաշփոթ։ Հիմա ես 9 տարի հետո ո՞նց բացահայտեմ ես գործը։ Այսինքն ի՞նչ ա նշանակում, եթե վերաբացել են մեր գործերը։ Էդի մեր աչքերի փոզեն, չէ՞։ Էս 9 տարի ա մենք այդ բոլորի արդեն կապիկությունները տեսել ենք։ Մենք չենք ուզում մասնակցենք իրաց կապիկություններին։ Մենք ուզում ենք իրոք մեր գործերը վերաբացեն, իրոք հանցագործներին պատասխանատվության ենթարկեն։ Գոյություն ունի երկու գործ։ Ես քննիչի դեմ բազմիցս բողոքել եմ, քննիչին բան են արել, անմեղ են հանում, քննիչը մեղավոր չի։ Այսինքն, եթե առաջին քննիչ Արման Ապրեսյանը գնացել է դեպքի վայրը, իրեղեն ապացույցները ոչնչացրել է, բայց գոյություն ունի, ասեմ, երկու գոքրյական գործ, ի սկզբանե, որը որ արձանագրում են, որպեսզի մեղավորներից հողերը լավ վերցնեն գործը փակելու համար, եւ գոյություն ունի երկրորդ գործ, որը որ ուզում է ծնողի աչքի թոս փչելու համար։ Այս 9 տարի մարտի 15-ին իմ տղայի սպանության 9 տարի կլրանա, որ մինչեւ այսօր այն կարուսելի նման պտտտացնում են եւ այսօր գործեր են վերաբացում, բայց արդեն մենք տեսնում ենք շեղվածությունը ուր ա գնում։ Գործը վերաբացում են, բայց ես ասեմ, որ մի օր արդեն քանի անգամ են իրանք հավաքվել, ծնողին մի օրից մի օր չեն կանչել, ասել, գիտեք, ձեր գործն եք վերաբացում, կարող ա ինչ-որ մի բան դուք ունեք ավելացնելու, ասելու, մի հատ ասեք, եկեք նստենք, խոսանք, զրուցենք, որը որից հետո ա։ Բայց ոչ, իրանք իրանցով վերաբացել են, իրանք իրանցով անում են, չգիտեմ ինչ են անում, ես չգիտեմ ինչ են անում, դա աստված որ անեմ։ Իսկ այդ հանձնաժողովի մեջ նաև իրավապաշտպան կազմակերպության Ժաննա Ալեքսանդյանն ա, որին որ մենք ինքներս խնդրել էինք, քանի որ ինքը ծանոթ էր մեր գործերին, գնացել ենք գլխավոր դատախազի մոտ, երբ որ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը մեզ ընդունում էր 16 թվականին, եւ Ժաննա Ալեքսանդյանը Արթուր Դավթյանին հարց տվեց, ասեց, եթե քննիչը այս ամեն ինչը ոցկելա, իրեղեն ապացույցները չկա, իմ տղայի կոշիկները գործով, եթե իմ տղեն կախվածության դեպքա գնացելա ըստ քրեական գործի, կանգնելա այդ աթոռի վրա, այդ աթոռը տարելա ձեռքերով, դրելա, կանգնելա վրեն, ինքնասպանություն ա գործել, առնվազ այդ կոշիկների տակի հետքը պիտի այդ աթոռի վրա լիներ, այդ աթոռի վրա պիտի մատնա հետքեր լիներ։ Ուզումից առաջ դատապուշկական եզրակացության մեջ ոչինչ գրված չի, ասես Տիկին Տոհան, Տիկին Օհանջը, Տիկին Օհանջանյան ասել, սա չի բացահայտվի, մինչև իշխանությունը չփոխվի, դեռ այն ժամանակ Ռոբերտ Քոչարյանն էր մեր երեխեքի գործերի վրա այս ստաթը դրած, մարդասվանը, որը իրա ձեր շտկա, ու ասենք ասեց, մինչև իշխանությունը չփոխվի, այո, փոխվեց, այդ ընթացքում ես եղել եմ